Ja, war das noch jetzt, Maßnahmen gesagt, es praktikalum, und so, men kuzaluen, du grandum forestum, klassifikation tilucek, was kann sich, I think, du konvol kerkusum, implementatele decision train, random forest, das ist ja, was hat sich da in Scha, jetzt hast du nicht mal mit Schalidank Practically, random forest implementation. U med data e hamar vo hima data e masin kpatmem, unsa forte klassifikacionel. Menk mer mot test unen gol ze chenk talu, test i vrad dar tesnere pchapen. Duk vonta mek zerek zerkek barsa sve maher kasek. Ar. Acha mata ser kpologi. Ha, chat lo. Hima yete random forest it hartsnek algoritm et kapats, hima asek vor iran knarkenk no arachardvenk. Insho mek hartsner random forest it. Հա, չունեք, շատ լավ։ Բայց ես մի հատ մի քիչ թեթև իր մասին էլի պատմեմ, որտեվ ինչ-որ random forest-ը շատ հեշտ է, թե դուք decision tree classifier-ները ունեք, հա, արդեն։ Random forest-ը նշանակում է, եթե մենք n-ը բառ ունենք, ուղղակի n-ը decision tree classifier-ը ոնց էլ ինիցիալիզացնել, իր data-ի տարբեր մասերի վրա թրեյնանել, հա, եթե x data-ն է, ինչ-որ x-ի տարբեր sample-ների վրա թրեյնանել, random sample-ների։ Այսինքն խոսքի x-ի random օնակ 70%-ի վրա ամեն մեկը կամ random 60%-ի վրա, դա էտի պարամետրը, հա։ Այսինքն data-ի ինչքան մասն ենք օգտագործում ամեն decision tree-ում, էտի պարամետրը։ Հիմա x-ի տարբեր մասերը ցնենք ամեն decision tree-երին, եթե n-ը բառ կա, ու եթե այդ տոկոսն էլ ինչ տար նշանակենք այդ տոկոսը։ Հետա, հետա տոկոսի վրա x-ի ամեն մեկը, այսինքն x հետայի վրա, x հետայի վրա Իսկ հետա նշանակում է x-ի ինչ-որ random հետա մասի վրա։ Ամեն մեկը գուշակություն է անում, հա, ու միջին ասում ենք արդյունքը։ Random forest-ը էս է, էլի ոնց էլ։ Այսին, ձրագիրը շատ լավ չի tablet-ը, բայց ոնց ասեմ։ Հա, եթե հարց չկան, շատ պարզ է, decision tree-ը implement-ացել եք, random forest implement-ացել եք, մի 5 տող ալնելու ավել։ Հա, էլ ասում եմ, հայլ նրա։ Ես ոնց հասկացա, այն մի դասին ես հասկացել էի, թե այդ մասերը, որ բաժանում ենք, իրանք չպետք է հատվեն, բայց ցենց ոնց որ կարան հատվենել, հա։ Հա, իրանք նշանակ ոնց որ random հատվածների վրա, հա, data-ի։ Հետա ինչ որ տոկոսի վրա random։ Հա, կարան հատվեն, նորմալ է որ հատվեն։ Ու մի հատ դնեք, հա։ Հա։ Դներես։ Ասեք։ Այն վերջում միջինացնելը ոնց է, այսինքն օրինակ 4-ը հատը ասելա, որ առաջի կլասը, 2-ը հատը ասելա, որ երկրորդ կլասը, argmax-ը ենք անում։ Հա, եթե ուզում ենք մենակ կլասը գուշակենք, հա, եսի ասելա 1, եսի ասելա 1, եսի 1, եսի 0, 0, 1, հա, ոնց argmax-ը ենք անում, հաշվում ենք ոնց որ, հա, ոնց հաշվում ենք որ կլասն ամնաշատը, ասում ենք այդ կլասն ամեն random forest-ը գուշակում, հա, ոնց որ լսում ենք մեր բանին, դրան ինչա մեր մասնագետներին, ու իրաց մեծամասնության կարծիքին ենք լսում ուղղակի, բայց մենք ստե նաև կարանք հավանականությունը հաշվենք, հա, վստահությունը հաշվենք, օրինակ իմ նկարած դեպքում ոնց որ, հա, ոնց որ մեկը ամենաշատն է, բայց զրոներ էլ կան, ու զրոների քանակը մեկերից շատ քիչ չի, հա, ոնց որ մոդելը 66%-ում ասում, որ 1-ը, 33%-ում մոտավորապես ասում է, որ 0-ը, դե կարանք ասենք, որ մոդելը 66% վստահ է, որ 1-ը օրինակ, հա, ոնց որ։ Եթե ստեղ մեկը 0 լիներ, դուք ստեղ ոնց որ որ կլասը պետք է ասեք, ձեր մոդելը ոչ 1-ը գուշակում, որ 0-ը գուշակում, չէ՞։ Ձեր պատասխանը իրական պետք է 0.5 լիներ, էլի ոնց որ, ոնց որ ես գուշակում եմ, որ 0.5 է պատասխանը։ Այսինքն random forest-ը իրականում կարա համ կլաս գուշակի, համ հավանականություն գուշակի։ Դա մենք ուզելու ենք, որ դուք կլաս գուշակեք, այսինքն օրինակ ես կա լռնում, մոդելները ասես մի հատ predict ունեն, որ կլաս է գուշակում, հա, մի հատ predict proba ունեն մեծ մասամբ, որ հավանականություն է գուշակում, հա։ Հասկանալի է, հա, շատ լավ։ Հա, այսինքն random forest-ը շատ բարդ մոդել է, decision tree-ն որ իմպլեմենտացել եք, random forest-ը շատ հեշտ է, պարամետրերը որ ավելանում են, դա ծառայելի քանակն է,
8% որ դատան բաժանում եք random, մեկ էլ կարակ բանանեք, random feature-ների էլ բաժան օգտագործեք, հա? Այսինքն, եթե դատան մատրիցա, ինչ որ sense. Հասած կետեր են x1, x2, x1, 1, x1, 2, x, 1, sense, հա? Ռետան նշանակում է թե այս տողերի որ մասն են random վերցնելու, հա, եթե ռետան, չգիտեմ, 20% նշանակում է այս ամեն random forest-ին, եթե սրա shape-ը, չգիտեմ, իմ նկարածով կան տեղ միջև x1 են խոսքի գնա, կան ենի վրայա, նշանակում է եթե ռետան մասը վերցնեմ ամեն ծառին տալուց, ամեն ծառին հասնելու է կա ռետան ենի վրա data, չէ՞, shape-ը shape-ի ալնելու էլի հասկանալի է, դեռ նաև random forest-ում կարելի է ոնց որ ամեն ոնց որ feature-ների ոնց որ մեջ ոնց որ մի մասը օգտագործել random խոսքի մի հատ է տարվում որ հիմա մտքով ստացնի omega, կարելի է նաև դեռ մի հատ էլ omega ավելացնել էլի, այսինքն feature-ների ոնց որ random omega մասը կարելի է օգտագործել ամեն անգամ էլ, այդ էսի չեմ պարտադրում, ասի արդեն դուք ոնց որ ոնց ուզեք կարաք իմպլեմենտացնեք, կարակ ես թվերը հարկոդանեք, ոնց որ այս պրակտիկալում ավել շատ ստուգումատ թե դուք խնդիրը ոնց էր լուծել, կան random forest-ում ոնց որ ինձ ձևի հիպերպարամետրեր եք իմպլեմենտացրել, բայց ասեմ, որ սենց հիպերպարամետրեր կան, հա, ծառերի քանակը, դատայի որ մասն եք օգտագործում, ֆիչերների որ մասն եք օգտագործում, հա, եթե հարց չկա, շատ լավ, հիմա մեր դատան ինչ, հա, մեր դատան էտի ինչ որտեղ երկրաշարժ է եղել, հա, ոնց որ տեղը չենք ասում, որ դատան չի կարող գտնենք, ու ոնց որ մենք ունենք տեղանքի հետ կապված, հա, ոնց որ նա ինչ որ նկարեմ, ոնց որ երկրաշարժ է եղել, ոնց որ տարբեր տարածքներ կան, հա, ոնց որ տարբեր շինություններ կան, ու մենք ունենք դատա շինություններից մասին, հա, մինչեր երկրաշարժն էլ, հա, ոնց որ քանի հարկ ա եղել, մակերես ինչքան ա եղել, հողի տիպը ինչ ա եղել, ու ինքը որ համայնքին ա մոտապես պատկանել, ու տենց բաներ, ու մենք պետք ա գուշակենք, ոնց որ ինչքան ա շենքը քանդվել, հա, ոնց որ մեր լեյբլները զրո նշանակում ա համարյա չի եղել ոնց որ քանդվածություն, այսինքն ոնց որ շենքը լավ վիճակում ա ագին, մեկը նշանակում ա շատ վատ վիճակում ա շենքը գտնվում քանդվելուց հետո կամ տունը, հա, ոնց որ սաղ շենքեր չեն տարածվում, այսինքն մոդելի իմաստը հասկանալն է ոնց որ ինչ ոնց որ feature-ներ կան, որ բնութագրում են տունը կքանդվի երկրաշարժի ընթացքում, դե չէ, այ ոնց որ հետաքրքիր մոդելը, որտեղ ասենք լավ մոդելն ունենանք, կանանք իրարենք արդեն քաղաքների վրա, որ արդեն գոյություն ունեն ու հենա երկրաշարժը չի եղել, ու ասենք հասկանանք, որ շենքերն են ռիսկային, հա, այսինքն այս մոդելը ձեր փաստորեն գուշակելու է շենքի ռիսկայնության աշճանը, հա, մոտապես, հա, ոնց որ մարդիկ հետի գնահատում են, ասում են, չգիտեմ, այս շենքը շատ վատ վիճակում է, այսօր քանդվելու է, մենք հիմա փորձել ենք հետի մաշին լրնինի մոդելը վանենք, ու ահագին քիչ ոնց որ պարամետրերով, այսինքն մենք նկարներ չունենք ինչ-որ կամ տենց բաներ, լեյբլները մենք հիմա մեր ֆիչերները որոնք են, մի քիչ շատ նկարեմ դատան, հիմա մեր train data-ն 80,000-ից կետ կա, test-ում 40,000-ի կարգի կետ կա, մեր ֆիչերները որոնք են, տարիքը շենքի, հա, այսինքն քանի տարեկան է, ստեղ foundation type-ը, ստեղ տենանք ինչեր կա մեջը, մեկեր են, կուզրոներ են, հա, այս 0 կամ 1 նշանակում է երկու տիպի է, բայց չեմ ասում որը որն է, դատան ահագին անոնիմ է, հա, ոնց որ մեջը լիքը կատեգորիկալ ֆիչերներ կան, բայց չի ասում ամեն ֆիչերը ինչին է համապատասխանում, այսինքն այս դատանը ոնց որ ուզում ենք էլի ձեր մոդելը հասկանալ, ոչ թե դուք հասկանաք էլի ավելի շատ, ուզում եմ այդիկ ամել feature engineering-ի ժամանակ դուք անեք, հա, ոնց որ foundation type, այսինքն հիմքը ինչ տիպի է եղել, 0 կամ 1-ը,
հակելս մնաս արդյոք մեր decision tree-ն որ implement արեցինք ոնց որ feature-ները անընդհատ էին հսա discrete-ից discrete-ի ժամանակ պետք է նորից implement անենք հա discrete-ի համար հա discrete-ի համար եթե երկու class ունես մնաք երկու array-ք ունես true false ցանկալի է որ դու հա decision tree-ը մի քիչ փոխես որ ոնց որ true false-ի համար աշխատի էսի եթե դու տես feature-ը օգտագործելու ես որ դա արագ աշխատել մոդելը ծավալի I think a true force կարա 1 ու 0 ուղակի հասկանա ու տենց աշխատի։ Իրականում ես ինձ դատեմ ոչ մի քիչ problem-ն եմ տնում հիմա, ոնց 1-եր ու 0-ներ են մենակ մեջը։ Էդի կարող ես ինչ-որ բան սխալ եմ արել, բայց էդի եթե մի վարկյան սպասեք։ Եղավ։ Դա տասևանը լույս քննել եմ ունեցած դրա համար 1 ու 0-ը մենակ մեջ մնացա։ Հետո այդ պրակտիկալ էքսելի վրաս դրան կողամ նոր կքսեմ։ Տեսնում եք այս հիմա ճիշտ է դատան ձեզ տալուց առաջ ոնց որ ճիշտ էի կանը նոր կտամ ու կստուգեմ որ կարդալու ճիշտ է լինում հիմա այս age-ը տարիքն է I think can Shankar Khan տարեկան է foundation type-ը ասեցի ոնց որ երկու տիպի է բայց չեն կարծում ասե r-ը ամենակ լինում ու w-ը լինում այս չենք ասում ամեն մեկը ինչին է համապատասխանում էլի ոնց որ դե տանիքի տիպ կա ոնց որ դիկ կա լեյբլի մասին խոսամ հեսա location id-ն այդ նշանակում է ոնց որ այդ քաղաքը մասերի է բաժանած ու location id-ն նշանակում է ինքը որ մասին է համապատասխանում այսինքն ինչ որ feature-ը որ նկարագրումա շինությունը քաղաքի մեջ որտեղ է այդ հանակը սենյակների հա ոնց որ մակերեսը մոտապես ինչքան է այս թվերը սա նորմալվորված են բարձությունը ոնց որ շենքի քանի ընտանիք կա ոնց որ շենքի մեջ ownership type-ը էլի կատեգորիա feature-ը նշանակում է ոնց որ ինչ նպատակներով այս շենքը կիրառվում configuration-ը, surface condition-ը, այդել շենքը որտեղ սարքած է, ինչ ոնց որ բան ունի։ Ոնց որ հողի ինչ հողա դա ցեմենտա կամ ինչ որ բաներ։ Հա, ու դու պետքա գուշակեք 0 երբ որ այդտեղ label-ները մի քիչ ես հեսա փոխեմ, ինչ-որ մշակելը label-ները 3 հատ էին։ Ես երկու հատեմ սարքը, առաջ ոնց որ ունեմ կամ քանդված չէ լինում կամ միջին քանդված է լինում կամ շատ քանդված է լինում։ Ես սարքել եմ կամ քանդված չի կամ լրիվ քանդված է։ Այդ նրա համար եմ արել, որ խնդիրը մի քիչ հեշտանա ու իրեք label չունենանք։ Հա, ու պետք է գուշակենք ոնց որ քանդվելու է, դա չի քանդվելու եկաշարից հետո։ Այսքանը, եթե խնդրից հարցեր չունեք, ես այս problem-ը դեզ պրակտիկալը upload կանամ։
Ունե՞ք հարցեր։ Ես մենակ մի հարցեր դիտամ, գնայք հեռախոսով հարմար չի բաներ ձեռքը բարձրացնել։ Այսինքն ստեղ մենք պետք է future engineering անենք, մենակ այդ բաների, չէ՞, categorical-ների համար։ Դե DD համեծ մասամբ կատեգորիաների համար պետք է անենք, բայց դուք սովորական ֆիչերներ ունեք, էլի, խոսքի տարիք ունեք, սենյակների քանակ ունեք, մակերես ունեք, շենքի բարձրություն ունեք, ինձ թվում է շենքի բարձրությունը ագին կարևոր է լինելու։ Ու այս location ID-ն որ ունեք, ինքը իրականում էլի կատեգորիալ ֆիչերը, բայց շատ բանը շատ հնարավոր արժեք ունի։ Հա, բայց ստե ագին կատեգորիալ ֆիչերներ կան, որտե երևի decision tree-ը պետք է փոխեք մի քիչ, որ այդ դեպքում ավելի արագ աշխատեն։ Սա կրկնեմ այդ ինչի հետ եմ ես։ Իհարկյան։ Եթե դուք feature-ը մենակ, որ ունեք ձեր, մենակ 0 կամ 1-ը լինում, հա, ոնց որ, իմ աս չկայան 50 մասի բաժանել ու տնել ոնց որ ամեկի համար ifelse գրել։ Այսինքն դուք կարաք ստուգեք կոդի մեջ ուղակի։ Կոդի մեջ ուղակի կարաք ստուգեք, ստես split անելուց։ Եթե ոնց որ feature-ը այդ, ստե այդ feature-ը այդ ոնց որ բուլիանը, ինչ որ sense բան։ Հա, այդ ժամանակ ոնց որ split-երը երկու հատ լինեն, հա, ոնց որ ինչ որ sense բան։ Այդ տարակ աշխատելու համար։ Հիմա դες սուստամ կոդը ինչ կոդ, դա խնդիրը հասկանալի է, կոդը ինչ պետք է, ուրեմն հեսա։ Պետք է ստեր random forest model-ը գրել, abstract։ Ինքը init ունի, fit ունի, predict ունի մենակ։ Դուք init-ի մեջ կարաք paper parameter-ը ավելացնեք ձեր, հա, այսինքն խոսքի number of trees common to ինչ-որ feature-ների քանի մասը օգտագործի, թե data-ի ամեն մասը կարևոր է օգտագործի, maximum depth-ը ինչքան է ուտես բաներ, հա, ոնց որ, բայց ամեն ձեր parameter-ի համար բան տվեք, ոնց որ default արժեք տվեք, այն ինչ որ software-ի համար, որտեղ ձեր մոդելը, որ մենք նոտ աշխատացնենք, մենք արգումենտներ չենք տալու, հա։ Fit-ում պետք է ձեր data-ն տանք ու label-ները, այկուսնե ոնց որ data-ն matrix-ը ալնելու label-ները array, ու պետք է պարապացնենք ձեր մոդելը, ու predict-ում ոնց որ մենք ձեզ մենակ data-ն տակ, ու դուք data-ի վրա գուշակություն անեք, ու այսինքն մենակ class-ն է գուշակելու։ Ձեր հավանականություն չեք գուշակելու։ Այստեղ ձեր ոնց որ score metric-ը լինելու է, as ոնց որ նայնի fmax score-ը, դեստավել են, որ fmax score-ն է իմպլեմենտացնեք, ու քանի որ մեր մտնայինը մենակ երկու կլաս է, հա, 0 ու 1, 0-ն քանդված չի, 1-ը քանդված է, ոնց որ fmax score-ը երկու կլասի համար հեշտ է հաշվել, որտեղ precision պետք է հաշվեք, ու recall պետք է հաշվեք, ու ընդնենք, որ 1 կլասը է, դի պոզիտիվ կլասն է, այսինքն precision-ը հաշվելուց, precision-ը դի maker-ի precision-ն է, recall-ն է maker-ի recall-ն է, հասկանալի է, չէ՞, պետք է իմպլեմենտացնել ձեր մոտ fmax score-ը, ու data process-ն էլ, դի ֆունկցիա, որը կանչելու ենք ձեր fit-ի to predict-ից առաջ, այսինքն data process-ը ավելի կարևոր չէ, դի feature engineering-ի համար է, հա, թե test image ու աշխատացնելու է ձեր կոդը։ Իդեքապես կա, մեկը ստուգում է fmax score-ը, որ ճիշտ է իմպլեմենտացվել, բայց դրանք լրիվ նախնական տեստեր են, այսինքն ոնց որ ես որ անցնում եմ, ապա չի որ կոդի ձելական աշխատում է։ Այս data test, data preprocess ստուգում է, որ ակի ոնց որ ճիշտ է, ոնց որ առաջին շերտը վերադարձած նույնն է, այսինքն ոնց որ 100 հատ data ունեք, պետք է data-ն preprocess անելուց հետո էլ 100 հատ data մնա։ Այսինքն եթե որ կան էսի վրա ոնց որ data ունեք, կան data-ի քանակն է, այս feature-ների քանակն է, preprocess անելուց հետո պետք է էլի կահած կետ մնա, բայց feature-ների քանակը կարա փոխվի, հա, այս 1-ը feature-ը կար, հիմա այս 2-ը feature-ը կլինի։
Իզեր մոդելը ոնց է կանչվելու, ինձ հարձասելու է առանց ոնց արգումենտների, այսինքն դուք եթե ուզենաք ինչ-որ ինքը ոնց որ default արժեքներ պետք ալնեն ձեր per parameters-երը, train data-ն կարդալու է, պետք է գրվել, հեսա պետք է գրեմ, հեսա դրանք սաղ կդզեմ, կեզանվա մեջ ոնց որ upload կանեմ այս practical-ը, ոնց որ հիմա պետք է data-ն սարքվի, data preprocess-ը կանչելու եմ, train data-ի վրա, ինքը հիմա պետք է ոնց փոխի ու data-ն ոնց որ feature engineering-ը անի պաստորեն, մի վարկյան, հեսա, x-ի վրա պետք է կանչեի, դե քանի որ ոնց որ data-ն data frame-ը իրան կարդացել ենք բանդասով, սա տեստի վրա իրա փոքր մասն ենք վերցրել, որ ստուդիոյն ձեր կոդը աշխատում է, label-ները առանձնացրել ենք առանձին, data-ն առանձնացրել ենք առանձին, հիմա data-ի վրա data preprocess-ը կկանչենք ու feature-ները կունենանք, հա, ոնց որ feature-ը program surround-ը, մոդելը կկանչենք feature-ով ու predict կանենք էլի, բայց արդեն predict կանչենք տեստի վրա, հիմա ստե ոնց որ այս տեստի մեջ էլի feature-ների վրա կկանչենք, որ ստուգենք, որ ձեր կոդը աշխատում է, այսինքն train-ի վրա ինքա ոնց որ արդյունքը տալիս, դրական ես մենք score ունի, բայց մենք մեր մոտ աշխատացնելու ենք ոնց որ արդեն տեստի վրա, հիմա ես վերջին անգամ եմ փորձել մի հատ դիագրամով նկարեմ ենք ոնց են ձեր կոդը ստուգելու, այսի train data-ն է, այսի test data-ն է, մենք ձեր մոդելի ինիցիալիզացնելու ենք, հա, random forest classifier, մենք data-ն կարդալու ենք, հա, այսինքն data-ն կամ ասենք գրեմ x, y-ը հավասարը read train, այսի պանդասով կարդալու ենք, հետո process x, process x-ը x-ը process ենք անելու, այս ձերը implementացավ data process-ով, ու fit ենք կանչելու, այսինքն կանչելու ենք model fit ձեր processor-ած x-ը ու label-ները, այսինքն y-ը, ձեր մոդելը fit-նելու հետո մի հատ մենք test data-ն ենք կարդալու, հա, այսինքն test x, test y-ը հավասարը read test-ը, ու ձեր մոդելը, հա, հետո էս էլի նույն ֆունկցիայը, որ դուք feature-ներ եք սարքել, մենք էլի feature-ներ ենք սարքելու, այսինքն process test x-ը հավասարը data process test x, ու կանչելու ենք model predict test x, ու ձեր prediction-երի վրա արդեն y predicted, այդ մեկ score-ով համատոլու ենք էսի test y-ի հետ, ու տենց ձեր մոդելի այս մեկ score-ը կաշվենք, այսինքն մենք ոնց որ դուք ինչ պետք է անեք հիմա, դուք պետք է random forest-ի իմպլեմենտացնելուց հետո train data-ի հետ խաղաք, իրա վրա cross validation անեք, տենակ ոնց որ ինձ ձեր data process pre-process-ի ժամանակ ձեր մոդելը cross validation-ով լավ արդյունքներ տալիս, ու այդ hyper parameter-ը դնեք ոնց որ ձեր բանի մեջ, ոնց որ init-ի մեջ որպես default parameter-ներ, հա, այսինքն ես իմ train-ի վրա խաղացի, տեսա իմ իմպլեմենտացած random forest-ը, չգիտեմ, ոնց որ number of trees-ը 12-ի ժամանակ կլավ պահում, ու մյուս hyper parameter-ն էլ, հա, չգիտեմ, max depth-ը ամեն բառի, չգիտեմ, 7-ի ժամանակ, այսինքն իմ մոդելը մենակ max depth ունի, number of trees ունի, իմ մոդելը ժամանակ է լավ պահել, ես սենց իրան submit կանեմ, հա, ոնց որ կդնեմ, ոնց որ այս hyper parameter-ը սենց default-ով, որ մոդելը, որ մենք իմպլեմենտ անենք, ինիցիալիզացնենք ձեր մեր մոտ առանց
արգումենտների ինքը է super parameter-ը օգտագործի։ Ձեր feature circle-ը ոնց որ ֆունկցիայով մենք ձեր feature-ները կսարքեն, կտանք ձեր մոդելին, հա՞։ Հարցն է։ Հարցեր չկան, եթե հարցեր չկան, շատ լավ։ Այս մի անգամ եք կրկնեմ, եթե հարցեր չկա, որ ոնց որ բան չլինի, էլի, հետո հարցեր չտակ։ Այ, ձեր մոդելը, որ դուք իմպլեմենտացրեցիք, հա, ունակ ինչ-որ կլասը։ Հիմա ինքը ինչ-որ unit ունի, ու unit-ի մեջ կարակ չգիտեմ, ինչ-որ արգումենտներ, ինչ-որ փոփոխականներ ունենաք։ Մի հատ պետք է fit ունենաք։ Մենք պետք է predict ունենանք։ Հիմա դուք ձեր մոտ պետք է cross validate անեք, ոնց որ ձեր մոտ հասկանաք train data-ի վրա այս hyperparameter-ի արժեքի դեպքում ձեր մոդելը լավ աշխատում, ու implementation-ից ախտանայինը որ submit անեք, դեր ինիտում այդ հիպերպարամետրերը մեծալ դնեք արժեք, default արժեքներ։ Հա, այս մեկ score-ը ուղղակի ուզում եմ դուք իմպլեմենտացնեք, ստուգենք ոնց որ ճիշտ է իմպլեմենտացել, դե չէ, ու data preprocessing-ն ձեր feature-ներ սարքելու համար, այսինքն ձեր մոդելը, այդ random forest classifier-ը, մենակ պետք է random forest classifier լինի, իսկ feature-ներ սարքելու համար դուք fit-ից ու predict-ից առաջ դի data preprocessor կանչեք։ Այսինքն sense արնելու, դուք data-ն կարդալուց հետո մի հատ x process-ը sense արկելու եք x-ով, ու մոդելը ասելու եք random forest model fit x process, ու label-ները, էլի ոնց որ label-ները process անել պետք չի, model predict x process test, հա, հարցում եք։ Շատ լավ, մեկ է, մենք մեր մոտ ժամանակի սահմանափակում կդնենք, որտեղ հաստատ ձեր մոտ, մեր մոտ պետք է ձեր ամեն մեկի կոդը համ train անենք, մենք fit-ը կանչենք ու predict-ը կանչենք, մեծ որ վստաց եմ ինչքան կնի սահմանափակումը, բայց ցանկալի է 5 րոպեից ավել չաշխատի, հա, ձեր ոնց որ train-ը predict-ը, գոնե fit-ը սաղ train-ի վրա, որ կանչեք, 5 րոպեից ավել չաշխատի, այսքան ձեր մոտ, մեծ մի հատ վերջում ձեր մոդելը սաղ train-ի վրա fit կանեք, որ տնակ դիզանդախ չի, որ արագացնեք, ասեմ ես կատեգորիալ feature-ները, որ սարքեք բան, decision tree-ն որ true false-ի համար մի հատ if գրի, ոչ թե it's not if գրի, կարագանա։ Այդ 50-ն էլ, որ մեր տնայինի մեջ կար, կարակ փոխեք 20 դնեք, չգիտեմ, որ արագանա կոդը։ Լավ, հարցնեք։ Եթե հարցնեք, այսքանը։